Վարչապետի աշխատանքային այց Ռուսաստանի Դաշնություն ավարտվել է եւ Հովիկ Աբրահամյանի գլխավորած կառավարական պատվիրակությունը երեկոյան Սոչիից կվերադառնա Երևան։ Աբրահամյանի լավատեսությունը, թե այդ հանդիպումից հետո պարզություն կմտնի Եվրասիական միության անդամակցության ժամկետներում, կարծես թե չարդարացավ։ Այդ մասին երկու երկրների պաշտոնական աղբյուրներն առայժմ լռում են։ Ռուսաստանի կառավարության պաշտոնական կայքի փոխանցմամբ Հովիկ Աբրահամյան Դմիտրի Մեդվեդև այսօրվա հանդիպման ընթացքում ծրագրվում էր քննարկել Եվրասիական տնտեսական միության ինտեգրացիային Հայաստանի մասնակցության հարցը։ Նկատեք, խոսքն անդամակցության մասին չէ։ Եվրամիության Արևելյան Գործընկերության քաղաքացիական պլատֆորմի ազգային համակարգող Բորիս Նավասարդյանն ազատության հետ զրույցում այս ձևակերպումը պատահական չհամարեց։ Հեռանկարները շատ մշուշոտ են եւ չի կարելի բացառել, որ Հայաստանի դեպքում այդ ինտեգրացիոն գործընթացներում մասնակցությունը այլ կարգավիճակով կլինի, քան Ալիրավ անդամության։ Հայաստանն ավարտել է Եվրասիական միության հետ բանակցությունների նախնական փուլը եւ պատրաստ է անդամակցել կառույցին։ Ազատության հետ զրույցում հավաստիացրեց ՀՀԿ խորհրդարանական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանը, վարչապետի այսօրվա հանդիպումը պայմանավորելով հենց բանակցությունների ավարտով։ Հիշեցնեմ, Եվրասիական միության անդամ երկրների հետ բանակցություններն ընթանում էին շուրջ 900 ապրանքատեսակների մաքսային դրույքաչափերի շուրջ։ Ամենից ավարտեցին եւ նախնական ձևաչափը արդեն ուղարկված է երեք երկրներին՝ Բելարուսին, Ղազախստանին եւ Ռուսաստանին, որոնք պետք է իրենց քննարկումը կատարեն, որից հետո արդեն առաջի ֆորմատով հանդիպումը վարչապետների մակարդակով կայանում է եւ որից հետո կկայանա նաեւ նախագահների ֆորմատով հանդիպումը։ Ամառվա ընթացքում կլինի ընդդիմադիր ժառանգություն։ Խմբակցության ղեկավար Ռուբիկ Հակոբյանը կարծում է, Հայաստանին մաքսային միություն հրավիրելը պահի թելադրանք էր, Ռուսաստանի համար ավելի կարևոր է Ադրբեջանը։ Խնդիրը կանխելն էր եվրոպական ուղղությամբ։ Ընդդիմադիր Գորսչի համոզմամբ Ղարաբաղի հարցով պայմանավորված որևէ դաշինքի անդամակցությունը մեզ շահերից չի բխում, լինի դա եվրոպական թե ռուսական։ Մեզ համար հայտնի է, հասկանալի է, ոչ այնքան բանակցության թեման, ինչքան բանակցության գինը։ Իսկ այդ գին առնչումը մեզ է մեր ազգային անվտանգության հետ։ Եթե հանկարծ որևէ ձևով սա կարող է վտանգել Ղարաբաղի անվտանգությանը, մենք որևէ քայլի ընդառաջ չենք գնա։ Այսինքն մենք բազմիցս զշել ենք, որ մենք մեր նույն տնտեսական գոտում ենք գտնում Ղարաբաղի հետ, եւ այս շարունակությունը պետք է լինի։ Դե մեր պաֆասքը այս ընթացքում ստեղծվել մի իրավիճակ, որ հիմնականում մենք չենք որոշում։ ԲՀԿ ներկայացուցիչ Նաիրա Զոհրաբյանը մեզ հետ զրույցում կարծիք հայտնեց։ Նախագահից, վարչապետից բացի մեր երկրում որևէ մեկը չի կարող ասել բանակցություններն ինչի շուրջ են ընթանում։ Կան լրջագույն խնդիրներ, կամ դրանք ի սկզբանե եղել են եւ այս պահին արդեն չի հաջողում դրանք հաղթահարել, կամ խաղի կեսից ինչ որ խաղի կանոն է փոխվել, այսինքն ակնհայտ է, որ ինչ որ լուրջ process-ներ են տեղի ունենում, որի մասին որևէ մեկը չգիտի։ Հույս եմ հայտնում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն ստորագրի որևէ ալյանսին միանալու տնտեսական կամ այլ, որտեղ կոտնահարվի Հայաստանի Հանրապետության կամ Լեռնային Ղարաբաղի շահը։ Եվրասիական միությանն անդամակցելու բանակցություններում Հայաստանը պետք է լիներ ու հիմա էլ լինի հաստատակամ, հայտարարեց ազգային ժողովի եվրոպական ինտեգրացման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զոհրաբյանը։ Որպեսզի եվրոպացի մեր գործընկերները, երբ որ մեզ, ես օրերս եմ վերադարձել Ստրասբուրգից, հարցնում են՝ ի վերջո ինչ է կատարվում ձեր երկրում, ինչու է Ղազախստանի արտաքին գործերի նախարարը իրեն վերապահում Հայաստանի Հանրապետության խոսնակի դերը եւ հայտարարություններ անում, մենք չհայտնվենք բավականին ոչ շահեկան վիճակում։ Հանրապետական Վահրամ Բաղդասարյանը հավաստիացրեց, Եվրասիական միության անդամակցության ճանապարհին առաջացած խնդիրները լուծելի են, այնուհանդերձ իրեն ապահովագրելով ձեռն պահ մնաց նշել միության անդամակցելու ժամկետներ։ Եթե ֆորսմաժորային իրավիճակներ չլինեն, մեր դիրքորոշումը հստակ է, եւ մենք հայտնել ենք մեր դիրքորոշումը, եւ պետք է պաշտպանենք մեր դիրքորոշումը։